2020 թվականի աշնանն է, նոյեմբերի վերջին։ Մենք Հալագան փողոցում ուսումնասիրելով ծառերը, որ նրանք գտնվում են շատ վատ վիճակում, տեսնում ենք ինքներդ, ու հիմա էլ ավելի վատ են, որտեղ խոր է իրականացրել քաղաքապետարանը։ Մենք որոշեցինք արանքներում դնենք հացնիներ, խնդրեմ, որ 3-5 տարվա ընթացքում ամեն երրորդ ծառը հեռացնենք և այդպես 4-5 տարվա ընթացքում ամբողջությամբ կնորացնենք Հալագան փողոցի ծառերը։ Վնաս չենք վաճառի միջավայրին, որովհետև կանենք ժամանակի մեջ, ստվերային ծածկից չենք զրկի, փողոցում կաշխատեին այս թերիները դեռ, և իրանց վերջնական ծառայությունը կմատուցեին քաղաքին, և այս ծառերը, հացանիները իրանց ստվերի պայմաններում կմեծանային և պատրաստ կլինեին փոխարինել այս ծառատեսակը, կպահպանվեր և միջավայրի անվտանգությունը, և մենք կհասնենք այն նպատակին, որը որ մենք ուզում ենք։